Հայաստանի Հանրապետության Երագույն խորհուրդը հրճակում է Հայաստանի Հանրապետությունը անկախ պետություն։ Հայաստանի անկախության հրճակագրի ընդունման արդիվ ավանդույթի համաձայն լրագրողներին է հանդիպել հրճակագիրը 29 տարի առաջ Գերագույն խորհրդում ընթերցած պատգամավոր Արամ Մանուկյանը։ Մեր ամենա ողքերիմ հակառակորդները քաղաքական որևէ բան անկախության հրճակագրի մասին չեն ասում։ Սա իսկապես համազգային համաձայնության արդյունքում ծնված փաստաթուղթ էր։ Լրագրողներին հորդորեց տոնել անկախությունը, շնորհավորել հրճակագրի ընդունման օրը, իշխանությանն էլ հիշեցրեց իրենց թիվ մեկ առաքելությունը՝ պահպանել Հայաստանի անկախությունը եւ ինքնիշխանությունը։ Մի հատ կոպիտ խոսք ունեմ, երբեմն կրկնում եմ. Պետությունն ու իշխանությունը անկախության շունն են, պահապանը։ Ով ուզում է գա, ինչ իշխանություն ուզում է գա, ինչ կուսակցություն ուզում է լինի, նրա թիվ մեկ առաքելությունը պետք է լինի իր երկրի սուվերենությունը անկախությունը պահպանելը։ Անկախությունը գերագույն արժեք է, իսկ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի օրոք մսխվել է Հայաստանի անկախությունը, ինքնիշխանությունը, քննադատեց Հայազգային կոնգրեսի փոխնախագահ Արամ Մանուկյանը, գործող իշխանությունից էլ դժգոհեց, ասաց թեև ծանր ժառանգություն են ստացել նախորդներից, բայց Նիկոլ Փաշինյանի ղեկավարած ուժին էլ անկախությունը պահպանելու գործում իրատեսությունն է պակասում։ Բնականաբար հեղափոխական իշխանությունը բնականաբար լրիվ համաձայնեմ, ավելի շանս ունի եւ ավելի պետք է մոտիվացված լինի անկախություն պահելու, այստեղ մի քիչ կարող է պակասել իրատեսությունը, հաշվարկները, սառը հաշվարկը։ Հակ ներկայացուցիչը դժգոհ է մասնավորապես գործող իշխանության արտաքին քաղաքականությունից։ Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման հստակ ծրագիր չունեն ասած։ Արդարադատության տնտեսական ոլորտներում հրճակած հեղափոխական քայլերն էլս նրա դեռ տեսանելի չեն։ Այսօրվա իշխանությունները հստակ չեն արտահայտում, ինձ գոնե դա չի բավարարում, իրենց դիրքորոշումները Ղարաբաղի հարցում, արտաքին դիվանագիտության հարցում, Ռուսաստանի հետ հարաբերությունները հստակ չեն։ Սկզբից կարող էր չլինել առաջին ամիսներին, երբ որ հեղափոխական էր ֆորայը, դա շատ բնական է, շատ օրինաչափ էր, բայց անցել է, այսպես ասեմ, ալիքի շրջանը, եւ իշխանությունները հստակ պետք է իրենց քաղաքականությունը մատչելի, հասկանալի, առանց խուճուճ տերմինների արտահայտել նշած հարցերի շուրջ։ Կանոն է սա քաղաքական, որքան ուշացնում ես ռեֆորմները, ցավոտ ռեֆորմները առավել եւս, այդ ռեֆորմների իրականացման հնարավորությունը քչանում է։ Այս օրերին Նիկոլ Փաշինյանի իշխանության արջև ծառացած խնդրահարույց թեմային ամուսարը շահագործելու հարցին կարճ անդրադարձավ նախկին պատգամավորը, ասաց Հայազգային կոնգրեսը այս հարցի վերաբերյալ դիրքորոշում կհայտնի առաջիկայում, քննարկումներից հետո միայն։ Ասել թե մինուս չկա, ազնիվ չի։ Ասել որ պլյուսներ չկա, էլի ճիշտ չի։ Պետք է ներկայացնես սեղանի բաց անկեղծ գոնե սեփական թիմը, եթե ոչ բոլոր քաղաքական, ներքաղաքական, տնտեսական, էկոլոգիական խնդիրները, հաշվարկները եւ ասել սա է իրավիճակը։ Եկեք որոշում կայացնենք այս պլյուսների մինուսների հաշվելով։ Եվ եթե որոշում կայացվի, բոլորս դեր կանգնենք այդ որոշմանը։ Արամ Մանուկյանի դիրքորոշումը հստակ է մի հարցում. հանքի շահագործումը ժողովրդի հանրաքվեով լուծելի հարց չէ, խորը մասնագիտական վերլուծության կարիք ունի, ինչի հիման վրա իշխանությունը պետք է որոշում կայացնի։ Շատ դժվար է իսկապես